Հնարավոր է իշխանական քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանդես գա Հայաստանի զինանշանը փոխելու նախաձեռնությամբ։ Հաշվի առնելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունը, որ այն կապ չունի 1991 թվականին հիմնադրված պետության հետ։ Իշխանական պատգամավորները Factor TV-ի այս հարցին ուղիղ չեն պատասխանում, բայց եւ ասում են, զինանշանի մասին խոսակցությունը պետք է մնա հանրային դիսկուրսում։ Ձեր հարցին ի պատասխան, եթե ասեմ, այո, հնարավոր է, կստացվի, որ մենք այդ թեմայով քննարկում ենք արդեն, եթե ասեմ ոչ, հնարավոր չի, կստացվի այդ թեման փակը, բայց դա ընդհանրապես կարծիք էր, ու հատուկ 366, որ այդ ուղղակի կարծիք կիսելու փորձ էր։ Որևէ պատկերացում այս պահին չեմ կարող հնչեցնել, բնականաբար կարող եմ ունենալ սեփական պատկերացումներս, բայց իշխանությունը որպես այդպիսին որոշում չունի որևէ նախաձեռնությամբ հանդես գալու։ Այս խոսակցությունը շատ կարևոր է, պետք է, կարծում եմ, հանրային դիսկուրսում մնա այս խոսակցությունը, թե ինչ գույնի ձևի, ինչ փոփոխությունների դիզայներական, սա կարծում եմ արդեն այլ հարց է։ Խորհրդարանական ընդդիմությունը զինանշանի մասին Փաշինյանի հայտարարությունն անհեթեթություն է որակում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանի կարծիքով սա հստակ քաղաքականություն է, որը միտված է ջնջելու հայ ազգի ինստիտուցիոնալ հիշողությունը։ Արարատը մեր հայկական լեռնաշխարի եւ առհասարակ մարդկության ծնունդը խորհրդանշող մեր Սուրբ լեռան մասին նման արտահայտությունները ինչ է նշանակում։ Ես չգիտեմ, այդ երևի իրան պետք է հարցնենք, թե ինչ է նշանակում, բայց պարզապես այնքան անհետետ են այս հայտարարությունները, որ նույնիսկ չարժի անդրադառնալ այդ թեմաներին։ Հայաստանի պետական զինանշանի կենտրոնական մասում վահանի վրա պատկերված են հայկական 4 թագավորական տոհմերի զինանշանները։ Դրանք բոլորում են բիբլիական Արարատ լեռան պատկերը, որի գագաթին ուրվագծվում է Նոյան տապանը։ Վահանի երկու կողմից պատկերված են առյուծ եւ արծիվ։ Փաշինյանը վերապահումով խոսեց զինանշանի վրա Հայաստանի 4 թագավորությունների զինանշանների Արարատ լեռան առկայության մասին, շեշտելով, որ դրանք կապ չունեն 1991 թվականին հիմնված պետության հետ։ Մենք մտածել ենք սրան մասին։ Մտածել ենք այս պատկերը այսօր Հայաստանում ամեն ընտանիքի, ամեն երեխայի, ամեն ծնողի, ամեն հոր, ամեն մոր հետ ինչպես է առնչվում։ Եվ ինչ ասում ապագայի մասին։ Գեհամ Մանուկյանը ասում է, կադաստրի թուղթ եք մանգալիս են կադաստրի թուղթը։ Եթե մենք հայտարարենք, որ սա մեր կադաստրի թուղթն է, սա նշանակում է մենք հայտարարենք, ոչնչացրեք մեզ։ Հնարավոր է Հայաստանին Ադրբեջանն է պարտադրում նման հայտարարություններ անել։ Խորհրդարանական ընդդիմությունը չի բացառում, ընդգծելով, թե Նիկոլ Փաշինյանի ու Իլհամ Ալիևի շատ հայտարարություններ հաջորդում կամ լրացնում են իրար։ Հնարավոր է, որ կոնկրետ տեղերից կատարվող հրահանգումներ են, որ այս իշխանությունը իրականացնում է։ Փաշինյանի երեկվա այս աղմկահարույց հայտարարությունից հետո Ադրբեջանի իշխողուժի պատգամավորներից մեկն ասել է, թե Հայաստանը պիտի վերանայի զինանշանը եւ հանի Արարատ լեռան պատկերը։ Ադրբեջանցի պատգամավոր, իշխողուժի պատգամավոր Թուրալ Գանջալիևը նշել էր, որ Հայաստանի պետական խորհրդանիշների վրա իբրև թե պատկերված է տարածքային հավակնությունները եւ բերել էր Արարատի օրինակը, որ Հայաստանի զինանշանի վրա պատկերված է Արարատը, փաստացի բարբար կրկնվում է Փաշինյանի ու ադրբեջանական կողմի ղեկավարության թեզերը եւ թիրախավորվում են Հայաստանի պետական խորհրդանիշները ու ոչ միայն, նախկինում էլ բազմաթիվ առումներով այդ թեզերը համընկել էին, օրինակ մի կողմից Ադրբեջանի ղեկավարներ հարցականի տակ դնում Հայաստանի պետության գոյության իրավական հիմքերը, դրանից հետո Փաշինյանը շրջանառության մեջ դրեց չակերտավոր կադաստրի թղթի վերաբերյալ կեղծովտանգավոր դիսկուրսը։ Ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանի խոսքով ադրբեջանցիների այս հայտարարությունները պատահական չեն։ Սա նշանակում է, որ հայ ժողովրդի դեմ հիբրիդային պատերազմ է տարվում, շարունակաբար համոզելով, որ եթե հրաժարվենք մեր պետությունից, պետական խորհրդանիշերից ու պայքարելու կամքից, դրա դիմաց կստանանք խաղաղություն։ Մինչ օրս մեր բազմաթիվ զիջումները միայն ավելացրել են ադրբեջանի ախորժակը ու էսկալացիաների վտանգը մեր պետության համար։ Փաշինյանը վերջին շրջանում հաճախ է խոսում Արարատի մասին, հայտարարելով, որ պետք է փոխել լեռան նկատմամբ մեր ընկալումները։ Հայաստանի ամենաբարձր լեռը ո՞րն է։ Արարատը։ Ինչի՞ է Արարատը։ Տեսեք, մի մաս տաստիկ Արարատ, մի մաս տաստիկ Արարատ։
Բայց մեր մեծագույն խնդիրը ո՞րն է։ Նա ով ասեց Արարատը, խոսեց ուրիշ բանի մասին։ Նա ով ասեց Արարատը, խոսեց Հայաստանի հանրապետությունը։ Մեր բոլոր խնդիրները, մեր բացարձակ բոլոր խնդիրները գտնվում են Արարատի եւ Արարատի այլ։ Տաթևիկ Հայրապետյանի խոսքով Փաշինյանի այս հայտարարությունն այն մասին է, որ մենք պիտի չխոսենք պահանջատիրությունից եւ ընդունենք, որ Արարատը մեր լեռը չէ։ Նիկոլ Փաշինյանը իր տարբեր հանդիպումների շրջանակներում հստակորեն թիրախավորում է Արարատ լեռան հանդեպ ունեցած մեր վերաբերմունքը եւ փորձում է այնքան պրիմիտիվ ներկայացնել, թե իբրև մեր խնդիրների պատճառը լեռան հանդեպ ունեցած հատուկ առանձնահատուկ խորհրդանշական վերաբերմունքն է։ Մինչդեռ իրականում Արարատ լեռան խորհրդանիշը նաեւ մեր կրոնի մեջ կա, երբ Նոյան տապանը Արարատ լեռան վրա է կանգնում, այսինքն այդ լեռը մեզ համար ունի բիբլիական նշանակություն եւ այսպիսով թիրախավորվում է այն, ինչ մեր ազգային ինքնության գենետիկ կոդի մեջ է դրված եւ դա իրականում բավականին խնդրահարություն մեղմ ասած անհասկանալի, որ դարվում է Հայաստանի ղեկավարի կողմից։ Ռեժիսոր Ռուբեն Բաբայանի կարծիքով զինանշանում Արարատի առկայությունը պահանջատիրության մասին չի խոսում։ Կարծում եմ ավելորդ խոսակցություններ են անկեղծ ասած։ Ուզում եք պահեք Արարատը առավել, եւս որ Արարատը շատ ավելի տպավորիչ տեսք ուներ սովետական Հայաստանի զինանշանի վրա, քան այս զինանշանի վրա փոքրիկ հազիվ երևացող։ Չեմ տեսնում այստեղ մեծ պրոբլեմ, կարծում եմ շատ ավելի կարևոր խնդիրներ կան երկրի առջև, որը դեռ միջ այսօր ընդ որում բոլոր մակարդակներով չի որոշել, թե ինչ երկիր ենք ուզում կառուցել։ Ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանը ենթադրում է, թե օրինակ Նիկոլ Փաշինյանի պատկերացրած զինանշանի վրա ինչ կարող է լինել։ Փաշինյանի երազած զինանշանը եւի բերելու է փոխի, եկեք իրար հետ փորձենք մտածել Փաշինյանի ուզած զինանշանի վրա ինչ է ալնելու։ Facebook-ի լայքի նշանը, մի շիշ քաշած արախ։ Բացի զինանշանից Փաշինյանը խոսեց նաև որ ներքի փոփոխության մասին, քանի որ վերջին տողերը ըստ նրա ունեն մահվան գաղափարախոսություն։ Կարծում եմ քաղաքական առումով շատ ճիշտ կլինի, որ Հայաստանի Հանրապետության հիմնը ավարտվի հետևյալ տողերով։ Նաև նրան երեք գույնով նվիրական մեկ նշան, փող թող փողփողի թշնամու դեմ թող միշտ անցա Հայաստան։ Օրներքի պարագայում Փաստորեն Փաշինյանը ընդամենը 1 քառատող հանելու առաջարկ է ներկայացնում։ Ռուբեն Բաբայանի կարծիքով էլ մեր օրներքը որպես այդպիսին թույլ է։ Վերադառնալով զինանշանին, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի առաջին ղեկավարն է, որը խոսում է զինանշանի բովանդակային փոփոխության անհրաժեշտության մասին։